Երեք նկարների բաժնում 3 գրողի նկար կար, 3-ն էլ վանեցի, 3-ն էլ բռնադատված։ Տակը մեկը մեկնաբանություն էր գրել, մինչև հիմա էլ կա, ինչպես պատահեց, որ որոշ գրողների աքսորեցին, մի մասին էլ գնդակահարեցին, իսկ Նայիրի Զարյանը, որ գործ տվող էր, ընդունվեց պարտիայի մեջ։ Ես պատասխանեցի, որ շատ գնդակահարվածներ նույնպես Կոմկուսի անդամներ էին, պարտիայի անդամներ։ Ինձ պատասխանել էր մի բառով՝ անգրագետ։ Մարդը եթե նյութ է տեղադրում, ուրեմն նյութին տեղյակ է, եւ եթե մեկնաբանություն է գրում, էլի նյութին տեղյակ է։ Եղիշե Չարենցն էլ եղել Կոմկուսի անդամ եւ բազմաթիվ բռնադատվածներ։ Եղիշե Չարենցը չէր կարող Կոմկուսի անդամ չլիներ, քանի որ հայպետրատի տնօրեն է եղել, գլխավոր խմբագիր։ Եվ ղեկավար պաշտոնի չէին նշանակի, եթե Կոմկուսի անդամ չլիներ։ Եվ բռնադատվածներից բազմաթիվ գրողներ եղել են Կոմկուսի անդամ եւ նրանց դեմ գրողները, որոնց նյութեր էին գրում նրանց դեմ, նույնպես։ Օրինակ Չարենցի դեմ նյութեր է գրել նաեւ Հրաչյա Քոչարը, որը հետագայում հայրենասերի մեծ համբավ ուներ։ Իսկ երբ Եղիշե Չարենցին արդարացրեցին, պետք է բնակարանը վերականգնեին, թանգարան սարքեին եւ սկսեցին Չարենցի իրերը փնտրել, Չարենցի դաշնամուրը հանեցին Հրաչյա Քոչարի տնից։ Երկուսն էլ Կոմկուսի անդամ էին։